Փոքր ժամանակ հայատ երեխիքը շատ էին գլուխ գովում, որ գնում են կարատե, իրանց մոտ լավ է, քննություն են հանձնում, մրցումների են մասնակցում, ոնց որ դրանից ավելի ոգևորված ես որոշեցի գնամ կարատե։ Փոքր էի, 6 տարեկան էի, ընդունվեցի, սկզում շատ դժվար էր, լացում էի, չէի ուզում գնալ, դժվար էր, բայց ինձ ստիպելով տարան, մասնակցեցի քննությունների, մրցումների, առաջին մրցումս պարտվեցի, դա ամենա բանն է, որ հիշում եմ ու կարոչ մոռնամ, սաղին պատմում եմ։ Պարտվեցի առաջին մրցումները, շատ էին եղվում, էի դուրս գայ կարատեից, բայց մարզիչս սենց բան արեց, գնաց ուրիշ տեղից մի հատ մեդալ վերցրեց, բերեց, պատվոգիր սարքեց իր կոմից, տվեց ինձ, ասեց, որ հաղթել էի մրցումները, ուղղակի սխալ մունք էր տեղի ունեցել։ Այդ դրանից հետո մնացի կարատեում, ու դա էն ամենամեծ դրվագն է, ամենալուրջ, որ հիշում եմ փոքր ժամանակվանից, որը ինձ ստիպեց մնամ կարատեում, դուրս չգամ ու հասնեմ նրան, ինչին որ հիմա հասել եմ։ Ունեմ գրանցած հաղթանակներ Եվրոպայում առաջի տեղ, աշխարհում երկրորդ ու երրորդ հորիզոնականները։ Այդ մինչև բանակը ընդունվել եմ համալսարան, հյուսիսային համալսարան կառավարում ֆակուլտետ 2020 թվականի ամառը, ու նույն 2020 թվականի ամառը օգոստոսի 13-ին զորակոչվել եմ բանակ։ Ունեի առողջական խնդիրներ, սրտի հետ կապված, առիթմիա, ինձ առաջարկեցին տարեկետում, որ կարամ 6 ամսով հետ ընգնեմ բանակից, բայց ոնց որ մի բան ինձ ստիպում էր, որ հետ չընգնեմ, ու հրաժարվեցի տարեկետումից, որոշեցի սահմանափակումով գնամ ծառայության, ու օգոստոսի 13-ին զորակոչվել եմ բանակ։ Քանի որ այդ տարիներին COVID-ի տարիներն էր, 2-3 շաբաթ անցել ենք կառանձին Մարտակերտի զորամասում, որից հետո տեղափոխվել ենք միանգամից Եղնիկներ, Տոնաշեն Եղնիկներ։ Ծառայությունը շատ լավ անցել, շատ հաճելի էր, շատ ուրախ էի, հետաքրքրությունները շատ էր, բացահայտում էի ինձ, բացահայտում էի նոր մարդկանց, եղել եմ հրետանավոր, երկրորդ նշանառու, գիշերը այնքան պարզ էր երկինքը, որ տղաներով հավաքվում պարկում էին գետին ու հաշվում էինք, թե ամեն մեկս քանի հատ բեսպիլոտնիկ կհաշվի, ու տենց անցնում էր գիշերներ, առավոտյան մարզանք, փեդ էինք ջարդում, պատգատովկա, դաս էինք անում, այսպես միջև շարունակվեց միջև պատերազմը։ Հիշում եմ, որ լսեցինք, որ ողջ երկայնքով Ադրբեջանը զորք ա կուտակել, դե հին ծառայողները իրանց համար սովորական էր, որտեվ էլ էր այդպես դեպքեր եղել, տագնապի ազդանշաններ, տագնապ, նորակոչիկների համար այդ ամեն ինչը շատ տարօրինակ էր, վախ կար, իմ մեջ էլ վախ կար, չեմ թաքցնում, վախում էի, հարցրեցի, ասեցի նորմալ ա, էլ ա եղել, նորմալ ա, հանգիստ կարաս քնես։Հենց ամենաառաջի օրը ունեցանք վիրավորներ, հիշում եմ իմ վախերը, որ դուրս եկա, տեսա, որ դիմացի սարի վրա, անտառի մեջ պայթյուններ ա տեղի ունենում, վախը շատ էր հատկապես առաջի օրը, բայց առաջի օրվանից հետո հաղթարել եմ վախը, արդեն գիշերը մասնակցել եմ ամեն ինչին, ամենատպավորված պահերից ա, որ գնում ես ուտելիք բերելու, լսում ես ձայն, վախից պարկում ես ու հասկանում ես, որ փրկվեցիր, տեստում ես ոնց ա մի քանի 100 մետր ենկոմ, ինչ-որ հեռավորության վրա պայթում, ու մտածում ես, որ դա կարար օրինակ քեզ շատ մոտիկ լիներ ու ուրիշ ձև վերջանար ամեն ինչը։ Հիշում եմ, որ ստացանք նահանջ հրաման, լքեցինք դիրքերը, գիշերը քնել ենք դուրսը, առավոտյան հետ ենք վերադարձել դիրքեր, ու դիրքեր վերադառնալու ժամանակ, երբ որ անցնում ենք մեր շենքի մոտով, ուզեցի իջնեմ մեր շենքից, ուտելիք վերցնեմ, ունեի քաղցր կոնֆետներ ստացած, որ ստացել էի, առել էի, պահել էի վատ այդ սևորվա համար, ու ոնց որ այդ օրներ իջա մեքենայից դուրս թռա ներքև ու լսեցի պայթուն, ոնց որ հեռավորությունը 100 մետր չլիներ, շատ պարզ երևաց, որ 5 հատ ինչ-որ բոմբ տրաքեց, այդտեղ վազեց էլի թռա ավտոն, ուտելիքները մոռացան, գնացինք բախկվեցինք, ուտելիքի խնդիրը միշտ կար, որտեվ շատ էինք ու չէինք կարա այդքան շատ ուտելիք միշտ մեր հետ աչ ու ձախ տանեինք, պայմանները շատ վատ էր տեղից դուրս գալու, գնալու ուտելիքի համար, որտեվ դիրք էին գրավել, շատ կարևոր, որտեղից պարզ երևում էր մեր դիրքը, հրետանու ու հրետանու կողմ տանող ճանապարհը։ Ես մեկ էլ մի հատ պայմանագրային սերժանտ Գարիկը մեր, երկուսով որոշեցինք գնանք, այնպես ստացվեց, որ ճանապարհ անցնելը ու ուրիշ մեքենայի այդ ճանապարհով գալը համատեղ եղավ, ու ոնց որ հակառակորդը նշաններ բռնե այդ ավտոյի վրա,
Բայց ավտոին չկպավ, ինձ էլ չկպավ, պարկաստու հասցրեցի թռնեմ Բարքեմփ գետնին, ու ինձանից երևի մի 150 մետր ենկոմ, տեսա պայթյունը, հասկացա, որ այդտեղ էլ փրկվեցի. Այդպես մի քանի գիշեր հետո, երբ որ արդեն գիշերը կարաոլին կանգնած էի իմ հրետանու մոտ, փոխելու ժամանակն էր արդեն, լրացել էր ժամանակը, որ պետք է ուրիշը գար փոխեր, ու նենց ստացվեց, որ այդ պահին իմ ընկերը մի քիչ ուշանում էր, տեղյակ էի, որ ուշանալու է, իրա փոխարեն մի քիչ ավել էի կանգնում, այդ ժամանակ արդեն ձայն չլսեցի, միանգամից լսել եմ պայթյունը, ոտիս մեջ ուժեղ ցավ եմ զգացել ծնգի հատվածում, ոնց որ մեկը ուժեղ կվալտով խփեր ոտիս, մտել եմ թաքստոցը, որտեղ իմ ընկերն էր, իրան ասեցի, թող մի հատ լույս գցի, տենանք ինչ ա եղել, ինքն էլ հարսի պես վախ կոտ արունից, շատ էր վախում, լույսը գցեց, ասեց ոչ մի բան չի եղել, սպասի գնամ, մի հատ բան բերեմ քեզ, գնաց, դեռ չի հասկանում ինչա մութեր, ցավում էր ոտս, ինձ թվում էր ոչ մի բան չկա, ուղղակի ցավա, չի հասկանում ինչա, եկեմ էր ֆերշեր եկավ, սկսեցին վիրակապել, ինքն էլ մի քիչ խառնված ցավազրկողի փոխարեն ջեր միջեցնող սրսկեց, որը մի քիչ ծիծաղալու դրվագ էր այդ պահին, բոլորս ծիծաղում էինք, ու էդի տրամադրություն էր բարձրացնում, այդպես երկու օր մնացել եմ դիրքերում, վիրավոր վիճակում, չեմ կարողացել դիրքերից իջնել, ավտոմեքենա չի եղել, որ իջացնի, ստացանք էլի նահանջրաման մի քանի 100 մետր նահանջելու, ես վիրավոր չէի կարում քայլել, իմ ընկերները ինձ գրկել են 4 հոգով, հաշվի առնելով, որ կասկա, բրոնի, ամեն ինչ իմ վրա եղել, շատ ծանր էի, բայց իմ ընկերները ինձ այդ ճանապարհը, ոտքով գիշերը հետ են տարել, մոտ երևի մի կիլոմետր նահանջել ենք, իրանք ինձ ոտքով այդքանը հետ են տարել, որի համար իրանց շատ շնորհակալ եմ, այդպես առավոտյան մեքենա էր անցնում, ընկերներս կանգնացրեցին, այդտեղից գնացել եմ արդեն մեր Պոլկ, Բուշկետ, այնտեղ ստացել եմ հարկավոր առաջին բուժօգնությունը, հետո գնացել եմ Մարտակերտ, ռենտգեն են արել, տեսել են, որ բեյկորը մտած ա եղել ծնգոսկրի մեջ, բժիշկները ասացին, որ ջիլ, կապան վնասվել ա, ինչը կտրվել ա, ինչը վնասվել ա, ու կարար ընենց լներ, որ ավելի վատ լիներ վիճակս, բայց փառք Աստծո, ստացել եմ հարկավոր բուժումները, Սիսիանում, արդեն վերեկել էինք Հայաստան, Սիսիանում բժիշկը վիրահատել ա, վիրահատությունը շատ լավ ա կատարել, ինչ հարկավոր էր ինքը արել ա, պատերազմից հետո արդեն վերականգնողական բուժումները անցնելուց հետո ցանկություն կար նորից սպորտը վերականգնելու, ուղղակի այն նույն եռանդով չէի կարողանալու պարապել, որտեղ ունեի ոտքի խնդիր, ու ոտքը ամենակարևորն էր սպորտում, ունեի խնդիր, չէի կարողանում ավելի լուրջ պարապել, շատ պարապմունքներ բաց էի թողում, բայց հույսս չէի կտրում, փորձում էի, շարունակում էի ու անում էի ամեն ինչը, որ ինչ-որ հաջողություն գրանցեմ հենց պատերազմից հետո, չգիտեմ ինչ ուժեր, չգիտեմ ինչներ, որ ինձ ստիպում էր այդ ամեն ինչը անեմ, վերականգնվելուց հետո 22 թվականի ամռանը Բուլղարիայում կայացավ աշխարհի գավաթի առաջնությունը, որտեղ ես ցանկություն հայտնեցի մասնակցելու, ինչ խոսք ցավում էր ոտքս, այդքան չէի կարողանում, առաջվանը չէի, բայց ուզեցա մասնակցեմ, ու փառք Աստծո գրանցեցի հաջողություն գրավելով 3-րդ հորիզոնականը, շատ ուրախ էի, հատկապես այդ ամեն ինչից հետո, ընկերներս շատ էին ուրախացել, որ այդ դժվար պահերից հետո կարողացել եմ վերականգնել, կառուցել կարտեի իմ նորից հետ բերել իմ բոլոր հաջողությունները ու շարունակել։ Ներկապային այս տարի արդեն 2023 թվականի ապրիլին հենց Հայաստանում ունենք Երևանում ունենք Եվրոպայի առաջնություն, որը մեր մոտ է կայանալու, ու նպատակ եմ դրել իմ դիմաց, որ այդտեղ էլ մասնակցեմ ու գրավեմ ավելի լավ հաջողություն։ Իմ ամեն ինչը կոպիտ ասած կապված է կարատեի հետ, աշակերտներ ունեմ, զբաղվում եմ առաջական կարիերայով, օգնական եմ, ունեմ իմ առանձին խումբը, պատերազմից հետո նաև շարունակում եմ ուսումս, 2-րդ տարին է, որ համալսարանում եմ, կառավարում բաժնում, չէ ասի, որ իդեալական եմ սովորում, բայց հաստատ դասախոսներս դժգոհ չեն լինի ինձանից։